Պարոն Ղազարյան, արդեն 2 օր է ընթանում արտահայտությունների արդյունքները չեղարկելու վերաբերյալ ներկայացված դիմումների քննությունը, ինչ սպասելիքներ ունեք? Անկեղծ ասած, շատ մեծ չեն սպասելիքները. Կարծում եմ, որ ճիշտ էր դատաքննությունը եւ կողմերի դիմելը, որովհետեւ դա հնարավորություն է տալիս մեզ առավել խորությամբ մանրամասը ծանոթանալ այն իրավախախտումներին եւ ընտրությունների արդյունքների վրա դրանց ազդեցությանը, որը արդեն սկսել են ներկայացնել դիմող կողմերը եւ ակնկալել որոշակի իրավական գնահատական դրանից, բայց դատաքննության այս 2 օրը ընթացքը ցույց է տալիս, որ դատանի այս կազմից մեծ ակնկալիքներ պետք չի ունենալ, ակնհայտ է, որ դատան հստակ ուղղորդված է, նույնիսկ ամենա պրիմիտիվ, բայց արդարադատության շահերից բխող հարցերի վերաբերյալ դատարանը մեծամասնության մեջ ունի միատեսակ մոտեցում։ Դատարանի նիստը նախագահողը, որը ստերության նիստը նախագահելու իրավունք չունի, որտեղ ընտրված չի դատարանի նախագահի պաշտոնում, ակնհայտ դուրս է գալիս դատավարության կարգի շրջանակներից, նույնիսկ հասարակ հարցերի վերաբերյալ, օրինակ պետք է դատաքննությունը իրականացվի միայն բանավոր ընթացակարգով, բայց անհարկի նիստը ընդհատվում է և դատանը գնում է ինչ-որ խորհրդակցությունների մի ձևաչափ, որը սահմանադրական դատանի մասին օրենքը չի նախատեսում ընդհանրապես խորհրդակցություններ, որովհետև դատանը կարող է ունենալ միայն նիստեր և աշխատակարգային նիստեր, և ընդհատել դատական նիստը և գնալ անհասկանալի ինչ-որ խորհրդակցության, որտեղ քննվում է դատավորի կողմից ներկայացված միջնորդությունը, որը ըստ օրենքի պետք է նիստերի դահլիճում քննարկվի անհապաղ, արդեն ցույց է տալիս, որ դատանում գոյություն ունեն այլ տրամադրություններ, եւ այդ տրամադրությունները երբեք չեն բխում արդարադատության շահերից, կամ ասենք դատավարության կողմերի ներգրավումը, օրինակ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներգրավումը որպես 3-րդ կողմ, բացարձակ անմիտ եւ չհիմնավորված որոշում է, որովհետեւ ընտրությունների մասնակցել են 26 քաղաքական ուժեր, 4-ը բողոքարկում են, մեկը ներգրավում է մասնակիցներից որպես պատասխանող կողմ, բա հետաքրքիր է, թե ինչ ճակատագիր է սպասում 21-ին, ինչ վերաբերմունք չի ցուցաբերում դատանը մյուս 21-ի նկատմամբ։ Առավել եւս, որ այդ մեկ կողմը դա իշխող կուսակցությունն է եւ որը հիմնական ընտրախախտումներն իրականացրած քաղաքական ուժն է, ոչ թե որպես քաղաքական կուսակցություն, այլ որպես իշխանության ուժ, գործադրելով վարչական ռեսուրսը եւ իրականացնելով այլ ապօրինություններ։ Այսինքն այս որոշումները, որ մինչև հիմա դատարանը կայացնում է, կամ ենթադրենք դատախազությանը, կամ ոստիկանությանը, կամ հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովին որպես երկրորդ պատասխանող ներգրավելու որոշումը, չհիմնավորված որոշումը։ Երեկ դատարանը չքննեց նաև Վահե Գրիգորյանի վերաբերյալ ներկայացրած միջնորդությունը, նրա անհնարինության վերաբերյալ եւ նաեւ որ նա կանխակալ վերաբերմունք ունի Հայաստան Դաշնքի ներկայացուցիչների նկատմամբ, այս որոշման վերաբերյալ ձեր դժգոհությունը կայտնեք։ Ես կարծում եմ, որ եթե Վահե Գրիգորյանը ունենար բարձր դատանի դատավորին բնորոշ ազնվություն, ինչը որ դատավորի համար առավել եւս բարձր դատանի մասնագիտական մարդկային հատկանիշ պետք է լինի, նա ինքը պետք է ինքնա բացարձակ հայտներ եւ ինքը ներկայացներ այս դատապրոցեսին իր մասնակցության անհնարինության հարցը, հաշվի առնելով իր քաղաքական կապերը, իր քաղաքական կարգավիճակը եւ քաղաքական կողմնորոշումը։ Նույնիսկ այս պահի այլ ոչ թե անցյալում, այսինքն նա չպետք է թողներ, որպիսի դատավորները միջնորդություն ներկայացնեն կամ կողմերը միջնորդություն ներկայացնեն իր անհնարինության վերաբերյալ։ Նրա ազնվության պարագայում նա ինքը պետք է ինքնաբացարձակ հայտներ եւ ասել, որ իմ քաղաքական կաշկանդվածությունը թույլ չի տալիս արդար դատավարությունը իրականացնել։ Բայց նա դա չի արել, դա տանել իրավական պատճառաբանություններով չբավարարեց այդ միջնորդությունը, բայց դատապրոցեսը ցույց է տալիս, որ Վահե Գրիգորյանի, Արման Դիլանյանի դատախազության եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունների դիրքորոշումները նույնն են։ Ինչ որ ուշադի լինեք դատապրոցեսի ընթացքում, տեսնեք տարբեր հարցերի վերաբերյալ նրանք ստերության թիմային մոտեցում են իրականացնում, ինչը ապացուցում է նրանց քաղաքական կողմնորոշվածության կամ կաշկանդվածության հանգամանքը։ Եվ բողոքի հիմքում նաև նշվում է մանդատների վերաբաշխման կարգը վերանայելը, օրինակ հնարավոր է, եթե ընտրությունների արդյունքները անվավեր չճանաչվեն կամ երկրորդ փուլ չլինի, սակայն մանդատների վերանայում տեղի ունենա, այս առումով ինչ ակնկալիքներ կան եւ ինչ հոշափելի արդյունք կարող է լինել։ Դա հնարավոր 3 սցենարներից մեկն է, թե կգա դատարանը նման հանգուցալուսման թե ոչ, կարծում եմ պայմանավորված է նաև դատաքննության ընթացքից
և ընդհանուր մոտեցումներից։ Դա հնարավոր հանգուցալուծումն է, իսկ կլինի թե ոչ, այս պահին ոչ մեկ կանխատեսել չի կարող։ Հնարավոր է առաջին երկու պահանջը չբավարարել, բայց երրորդը։ Հնարավոր է առաջին պահանջը բավարարել և չեղարկել, օրինակ մինչև հիմա ներկայացվել է միայն Հայաստան դաշինքի ներկայացուցիչի բացատրությունները, կողմերից ընդամենը մեկի, մենք դեռ չենք լսել կենտրոնական ընտրական հանրաժողովի պարզաբանումները այդ դրա վերաբերյալ, դեռ հələ պետք է լսենք մյուս երեք քաղաքական ուժերին դիմող կողմերին եւ այլն, բայց միայն Հայաստան դաշինքի ներկայացրած մոտեցումները, դրանց համակարգված լինելը, դրանց խորությունը, տրամաբանական համակարգային կապը արդեն իսկ իմ կարծիքով բավարար հիմքեր է ստեղծում մտածելու համար, որ դատարանը կարող է այս ընտրությունների արդյունքները առհասարակ չեղարկել։ Միայն այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը ապօրինի կերպով յուրացնելով վարչապետի պաշտոնը եւ այդ պաշտոնական դիրքից մասնակցել է քարոզարշավին, իմ կարծիքով դա ընտրությունների արդյունքների վրա ունեցել է սկզբունքային ազդեցություն։ Եթե Նիկոլ Փաշինյանը այդ քարոզարշավին մասնակցեր որպես նախկին վարչապետ, ինչպես մյուս նախկին վարչապետեր, ասենք Արամ Սարգսյանը կամ Հրանտ Բագրատյանը, ես վստահ եմ, որ նրա ղեկավարած քաղաքական ուժը 5%-ի նվազագույն շեմը չէր հաղթարի։ Այսինքն 5%-ից 53% միջակայքը, դա այն ընտրախախտման միջակայքն է, որը պայմանավորված է եղել նրա պաշտոնական դիրքը յուրացնելու եւ այն շահագործելու հանգամանքով։